Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ձեր խոսքում նշեցիք, որ ավելի գրավիչ ենք դարձնում, հատկապես սպայական կազմի համալրման համար բանակում, կարծում եմ նաև սերժանտական կազմն էլ նկատի ունեք, ես այսպիսի մի հարց ունեմ, օրինակ վերջին տարիներին ժամկետային զինծառայողներ են եղել, որոնք նաև մարտական գործողություններին են մասնակցել, լավագույնս դրսևորել են իրենց, այս առումով մենք ունենք ինչ-որ համակարգ, որպեսզի այդ մարդիկ, ովքեր արդեն զորացրվել են, կարողանանք ներգրավենք էլի զինվորական ծառայության մեջ, ինչ-որ իրենց համար հատկացված։ Արդյունքում շատ ավելի ամփոփիչ կներկայացնի պաշտպանության նախարարը, որովհետև այն երկրորդ մասը այս նախագծի հետ կապ չունի, խնդրեմ պարոն նախարար։ Չէ, պարոն նախարար, իր ելույթի ժամանակ կներկայացնի։ Հարցը մենք հիշեցինք առաջին մասով ասեմ հետևյալը, այո, մենք խրախուսում ենք ոչ միայն սպայական կազմի վերադարձը զինված ուժեր, այլ նաև շարքային կազմի։ Ուղղակի պայմանը նա է, որ այդ մարդիկ կենսաթոշակի անցած լինեն, սա վերաբերում այն մարդկանց, ովքեր երկարամյա ծառայությունից հետո անցել են կենսաթոշակի, և դեռևս նրանց սահմանային տարիքը չի լրացել ծառայությունը շարունակելու։ Որևէ խնդիր չկա, շարքային է, թե գնդապետ, թե նույնիսկ գեներալ, ուղղակի սահմանադրած, որ նրանք ծառայության են անցնելու մինչև փող գնդապետի կոչմանը, համապատասխան պաշտոնում, այդ թվում պահպանելով իրենց նախկին կենսաթոշակը։ Ժողովրդական լեզվով ասենք, որը կարծում եմ այդպես չի լինի, բայց կարող է նաև գեներալը գտնի, որ արժի, որ ինքը փող գնդապետի կարգավիճակով օգտակար լինի մեր զինված ուժերի խնդիրների լուծման, այնպես որ խնդիր չկա։ Պարոն Մելքոնյան, այնպես որ